Հարգելի հետևորդ, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Չգիտեմ, թե ինչու մինչև հիմա ձերբակալված չէ Անի Սամսոնյանը և միգուցե անպատժելիության հետևանքով է լեզուն այնքան երկարել, որ ընկնում է արդեն ոտքերի տակ։ Ալեքսանդր Արզումանյանի նախկին օգնական Նորայր Մովսիսյանը, որը Անի Սամսոնյանի ամուսինն էր, խարդախությամբ Հայաստանի Հանրապետության տարբեր քաղաքացիներից բավականին մեծ թվով գումարներ է գրպանել, շորթել կամ անվանեք այդ ստորարարքը ինչպես որ կկամենաք։ Նորայրը իհարկե մենակ չի գործել և գործել է իր համախոհ և կին հանդիսացող Անի Սամսոնյանի հետ։ Տուժողների թվում են Հակոբ Սիմիդյանը, Համազասպ Դանելյանը, Հայկ Կոջորյանը, Գարեգին Խումարյանը, ռադիոյի, ինչպես նաև խորհրդարանի մի շարք աշխատակիցներ, որոնք ժամանակին աշխատել են Նորայր Մովսիսյանի հետ։ Խաբեության գործընթացը տեղի է ունեցել Անի Սամսոնյանի և Նորայր Մովսիսյանի գլխավորությամբ։ Մարդկանց ներկայացրել են, թե բիզնես գործունեություն իրականացնելու ծրագիր ունեն, որի համար պետք է ընդամենը մեծ գումար ներդնել ու կրկնակի գումար վաստակել։ Նորայր Մովսիսյանը հայտարարել է, որ իրենք թրեյդինգով են զբաղվելու, այսինքն ներդրումներն ինքն է կատարելու և ողջ պատասխանատվությունն իր վրա է մնալու։ Այդ պատրվակով էլ գումարները իր մոտ է հավաքել։ Մարդիկ էլ վստահելով նրան մեծ գումարներ են տվել, որոնք հետագայում գրպանել է և փախչել Ռուսաստանի Դաշնություն։ Այժմ հետախուզման մեջ է գտնվում Նորայր Մովսիսյանը, եթե չեմ սխալվում, իսկ Անի Սամսոնյանի հետ իբրև թե բաժանվել են, արդեն մոտ 3 տարի է։ Դե Անին հիմարի դեր ստանձնած, բայց նման հարցերում բավականին խորամանկ կին է և այս կեղծ բաժանումը ամենաշատը իրեն է ձեռնտու։ Մոտ ապագայում, երբ Անին ու Անյանմանները կլքեն ազգային ժողովն, ապա վազելով կամ սողալով կճողոպրեն Ռուսաստանի Դաշնություն, ամեն մեկն իր փախուստի դիմաց ամուսնու մոտ, եթե իհարկե հասցնեն ճողոպրել։ Այս մասին իր ֆեյսբուքյան էջում գրել է Ռեջինա Պրազյանը։ Arm News.ru-ն գրել է. Ինչպես տեղյակ եք, Երևանում գործող Տոյոտայի ավտոսրահը պատկանում է Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին։ Նա այն հիմնադրել է իր նախագահության տարիներին, ընդ որում Տոյոտայի միակ ներկայացուցչությունն է Հայաստանում։ Տոյոտայի ճապոնական մայր գործարանի հետ իր ունեցած պայմանագրի համաձայն Տոյոտան իրավունք չունի այլ կազմակերպության տրամադրել իր մեքենաների վաճառքի լիցենզիա։ Իսկ Քոչարյանի լիցենզիան, ֆրանչայզինգը, գործում է որպես մոնոպոլիա Հայաստանի ողջ շուկայում։ Մյուս կողմից Հայաստանի Հանրապետության նախկին նախագահը, օգտվելով իր մենաշնորհ դիրքից ու լինելով իշխանության գլուխ, կարողացել է Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանության հետ կնքել բացառիկ պայմաններով երկարաժամկետ պայմանագիր։ Ըստ այդ պայմանագրի Տոյոտայի Երևանի ավտոսալոնն է լինելու Հայաստանի Հանրապետության ոստիկանության միակ ավտոմատակարարը առաջիկա 25 տարիների ընթացքում։ Այս պայմանագիրը նաև պարտավորեցնում է Հայաստանի Հանրապետության ճանապարհային ոստիկանությանը գնել իրեն անհրաժեշտ մեքենաները Ռոբերտ Քոչարյանի ավտոսրահի առաջարկած իբր խելամիտ գնով։ Սույն թվականի հունվարի 19-ի տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի նիստում որոշում է կայացվել, որ Հայաստանում մենաշնորհների բացառման ու մրցակցության բարձրացման նպատակով Տոյոտա ավտոսրահը պետք է մասնատվի մի քանի փոքր ընկերությունների, որոնցից 30%-ի մասնաբաժինը պետք է պատկանի Հայաստանի Հանրապետությանը, 30%-ը կմնա նախկին սեփականատերերին, իսկ մնացած մասը բաց հրապարակային աճուրդով պիտի վաճառվի այլ սեփականատերերի։ Այս քայլով ստացվում է, որ պետությունը ևս մասնակից է լինում այդ ընկերության կառավարմանը։ Այդ ընկերությունը դառնում է մասնավոր պետական կազմակերպություն։ Տնտեսական մրցակցության պետական պաշտպանության հանձնաժողովի տվյալ որոշումը պետք է անցնի ազգային ժողովի երկու ընթերցում, իսկ ինչպես գիտենք, ազգային ժողովի մեծամասնություն է կազմում Իմ քայլը խմբակցությունը։ Ամենայն հավանականությամբ այդ որոշումն արդեն ուժի մեջ կմտնի սույն թվականի փետրվար ամսից։ Այս մասին հաղորդում է ՏՊՊՀ պաշտոնական կայքը։ Հարգելի պատգամավորներ, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղերը, 20 րոպե ընդմիջումն ավարտվեց և այժմ պետք է քվեարկենք վարման կարգի վերաբերյալ Լիլիթ Մակունց։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, իշխանությունը հրապարակել է ճանապարհային քարտեզ պատերազմի հետևանքներից հետո առաջացած
իրավիճակը հաղթահարելու հետ կապված եւ առաջարկվել է նաեւ բոլոր քաղաքական ուժերին ցանկության պարագայում քննարկել այդ ճանապարհային քարտեզը իրականացնելու ուղղությամբ յուրաքանչյուրի դերակատարումը կամ նպաստը, եթե նման ցանկություն լինի։ Ավելին, ընդդիմության կողմից հնչեցվող այն թեզին, որ իշխանության լեգիտիմությունը ճշգրտման անհրաժեշտություն ունի, մենք դրա հետ կապված որևէ առարկություն չենք ներկայացրել եւ նշել ենք, որ պատրաստ ենք արտահերթ ընտրությունների հետ կապված քննարկումներ ունենալ եւ ձեռք բերել, այսինքն այդ առումով քայլերի հերթականություն մշակել։ Հիմա ինչ է անում Լուսավոր Հայաստան խմբակցությունը, ասում է դնենք այդ ամբողջը մի կողմ, եկեք քննարկենք միայն այս նախագիծը եւ մեր օրակարգով։ Այդպես չի լինում։ Եվ հետեւաբար ձեր առաջարկը, որքան էլ որ դուք պնդեք, որ խնդիրների լուծմանն է ուղղված եւ լարվածության թուլացմանը, այս իմ շարադրածով կարելի է եզրակացնել, որ ձեր գործողությունները ոչ թե միտված են խնդիրների լուծմանը եւ լարվածության թուլացմանը, այլ հակառակը, լարվածության էսկալացմանը։ Ոստի իմ քայլը խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն։ Շրջանառության օրակարգ մտցնելուն։ Դուք խոսել եք քվեարկությունից առաջ վարման կարգով խոսել եք արդեն այս հարցով, պարոն Մարուկյան։ Քվեարկության է դրվում, ինքը իրավունք ունի քվեարկությունից առաջ։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետությունում 20 րոպեից հետ Համեցեք, պարոն Մարուկյան։ Շնորհակալություն, ես ուղղակի քանի որ վերջին շանսը օգտագործեցի, ուզում եմ կիսվեմ իմ քայլը դաշինքի խմբակցության ղեկավար Տիկին Մակունցը ինչ է ասում։ Ասում է, քանի որ առաջին կետում գրված է որ պարտության սիմվոլ վարչապետը պետք է հեռանա, հետեւաբար մենք չենք կարող մնացած կետերն էլ դրա հետ քննարկել։ Ես առաջարկում եմ ընդունել օրակարգ, դուք եկեք ասեք, որ չպիտի հեռանա վարչապետը, շարունակեք քննարկումը, ինչ կա դրա մեջ, որ ասենք, այդ առաջին կետը այդքան ահասարսուր կետ է, որ զուտ դրա պատճառով դուք ուզում եք տապալեք այս նախագիծը։ Ինչ վերաբերում է լարվածության թուլացմանը։ Ժողովուրդ, մենք դատապարտել ենք падգամավորների նկատմամբ բռնությունները։ Մենք ասել ենք սխալ է գնալ, ասել գոռալ դավաճան, մենք ասել ենք պետք չի ձևերով խփել, մենք ասել ենք պետք չի սահմանադրությունից դուրս որևէ գործողություն անել։ Հիմա սահմանադրության ներսում եղած գործողությունները մերժում եք դուք։ Իմ քայլը դաշինք։ Ինչ եք դուք ուզում։ Ուզում եք այդ սահմանադրական հունից հանեք պրոցեսները։ Ձեր այս քվեարկությամբ դուք սահմանադրական հունը փոխում եք, հանում եք այդ հունից։ Շնորհակալ եմ։ Քվեարկության է դրվում Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակից դուրս գալու գործողությունների ծրագիր սահմանելու մասին հայտարարության նախագիծը 7-րդ գումարման 6-րդ նստաշրջանի օրակարգ ընդգրկելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 37 դեմ 76 ձեռնպահում եք որոշումը չի ընդունվել։ Ձայնը տրվում է Լուսավոր Հայաստան խմբակցության կողմից ներկայացված զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթի հիմնական զեկուցող Գևորգ Գորգիսյանին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերը հետապնդում են ռազմական գործողությունների կապակցությամբ եւ խաղաղ պայմաններում գերության մեջ հայտնված եւ անհայտ կորած պարտադիր եւ պայմանագրային զինծառայողների զորահավաքային զորակոչով զորակոչված եւ կամավորագրված անձանց ընտանիքի անդամներին դրամանական օգնություն տալու, ինչպես նաև գերության մեջ հայտնված քաղաքացիական բնակչության ներկայացուցիչների ընտանիքների անդամներին պետական նպաստ սահմանելու միտում նպատակ։ Գործող իրավակարգավորումներով ինչ որ չափով նման հարցեր լուծվում են, բայց լուծվում են ոչ հիմնարար, այսպես ասենք։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի օրենքի գործող դրույթներով զինծառայողի դրույքաչափը պահպանվում է եւ տրվում է ընտանիքին, եթե ապացուցվում է, որ նա կամովին չի լքել կամ որևէ հանցանքով չի հայտնվել որպես գերի։
Սա նշենք, որ խախտում է անմեղության կանխավարկածը եւ եթե այս ընթացակարգով գնում է, ապա որոշ ժամանակ պետք է ծառայողական քննություն իրականացվի։ Ընդ որում կորելու պահից հետո 3 ամիս ժամանակ հետո կարող է ընտանիքի անդամները դիմել դատարան, որպեսզի նա ճանաչվի անհայտ կորած եւ գործող իրավակարգավորումներով առնվազն 3-ից 4 ամիս հետո ընտանիքի անդամները գերության մեջ հայտնված քաղաքացիների կարող են ստանալ պետական որևէ աջակցություն, տվյալ պարագայում զինծառայողի աշխատավարձը։ Ի տարբերություն սրա, օրինակ Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողի կյանքին կամ առողջությանը պատճառած վնասի հատուցման մասին օրենքում գործում է մեր առաջարկած սկզբունքով, այսինքն տրվում է նպաստը, տրվում է աջակցությունը, քանի դեռ չի ապացուցվել հակառակը։ Սրան գումարված կառավարության որոշակի որոշումներով տրվում են փոխհատուցումներ, բայց այդ որոշումները գործում են միայն սույն պատերազմի համար, այսինքն այն քաղաքացիները, ովքեր հայտնվել են գերության մեջ, ամսի 9-ից հետո, երբ համարվում է, որ պատերազմը ավարտվել է, նրանք որևէ հնարավորություն չեն ունենալու ստանալ տվյալ օգնությունը, պետական աջակցությունը։ Մենք առաջարկում ենք եւ ընդհանրապես ներեցեք քաղաքացիական անձանց գերի ընկնելու պարագայում որևէ փոխհատուցում, որևէ կերպ հիմա նախատեսված չէ։ Արդյունքում կարող ենք ասել, որ ինչ որ կերպ կան կարգավորումներ այս ոլորտում, բայց դրանք արված են այսպես դզել փչելու մեթոդով, կարելի է այսպես ասել, մենք առաջարկում ենք հիմնարար փաթեթ, որով բոլոր քաղաքացիները, ովքեր ընկել են, հայտնվել են գերության մեջ կամ համարվում են անհայտ կորած, կստանան նրանց ընտանիքները 200,000 դրամի պետական աջակցություն, իսկ քաղաքացիական անձանց կողմից կառավարությունը կսահմանի ուղղակի նպաստ։ Առաջարկում եմ կողմ քվեարկել, նախագիծը մտնի օրակարգ, մենք նաև պատրաստակամություն ենք հայտնել ընթացքում առաջին երկրորդ ընթերցում կառավարության ներկայացած առաջարկները կամ եթե այդպիսի կլինեն իմ քայլախմբակցության կողմից քննարկել։ Շնորհակալ եմ, հույս ունեմ ձեր դրական քվեարկությամբ կնպաստեք սույն օրենքը մտնի օրակարգ եւ օր առաջ մենք կարողանանք լուծում տալ կարևոր հարցերին։ Ձայնը տրվում է նախագծի հարակից զեկուցող Պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Արեն Մկրտչյանին։ Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախագիծը սոցիալական երաշխիքների ապահովության իմաստով կարևոր է, սակայն կառավարության կողմից արդեն իսկ սահմանված են համապատասխան սոցիալական ապահովության երաշխիքներ եւ մենք թե հանձնաժողովի նիստից առաջ եւ թե հետո կապ ենք պահպանել պաշտպանության նախարարության հետ եւ համոզվել, որ մեխանիզմը պատշաճ կերպով աշխատում է։ Ես ընդհանրապես մի քանի հիմնավորում բերեմ Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշմամբ 6 ամիս ժամկետով եւ 300,000 դրամի չափով ամենամսյա դրամական վճար է սահմանվել 2020 թվականի սեպտեմբերի 27-ից սկսած գտնվելու վայրն անհայտ այն զինծառայողների եւ կամավոր հիմունքներով Հայաստանի Հանրապետության պաշտպանությանը մասնակցած անձանց ընտանիքներին, որոնց անհայտ կորելու շրջանակներում արկա չէ տեղեկատվություն զինծառայողի կամավորականի կողմից զորամասը կամ ծառայության վայրն ինքնակամ թողնելու կամ դասալքության կամ կամովին գերի հանձնվելու կամ մարտադաշտն ինքնակամ լքելու մասին։ Բնակելի տարածության վարձակալության դիմաց դրամական փոխհատուցման մեխանիզմը նույնպես պատշաճ կերպով գործում է, մասնավորապես կադրերի տրամադրության տակ թողնված զինծառայողին շարունակում է փոխհատուցման վճարումը, եթե զինծառայողն ունի ընտանիք, ընտանիքի կազմում սահմանված է օրենքի 65-րդ հոդվածում։ Նաև ընթացակարգերն են հնարավորինս դյուրինացվել, պարզացվել, որպեսզի քաղաքացիները հնարավորինս սեղմ ժամկետներում կարողանան համապատասխան փոխհատուցում ստանալ, մասնավորապես ռազմական գործողությունների կապակցությամբ անհայտ կորած անձին անհայտ բացակայող ճանաչելու դիմումի ներկայացման մեկամյա ժամկետը փոխարինվում է երամսյա ժամկետով, ինչպես նաև վնասների հատուցում ստանալու շահառու հանդիսանալու համար սահմանված անհայտ բացակայող ճանաչելու մասին դատական ակտի օրինական ուժի մեջ մտնելու օրվանից 6 ամիս անցնելու պայմանը հանվում է։ Այսինքն հանձնաժողովը գտել է, որ քանի որ արդեն իսկ ապահովված են սոցիալական ապահովության երաշխիքներ եւ դրանք պատշաճ կերպով իրականացվում են, այդ հիմքով հանձնաժողովը բացական եզրակացություն է տվել։ Շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Մկրտչյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, մենք պետք է քվեարկենք։
Քվեարկության է դրվում քննարկված նախագիծը։ Վարման կարգի վերաբերյալ Անի Սամսոնյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, այս խնդիրը պատերազմից հետո առավել շատ ակնհայտ դարձավ եւ անկեղծորեն ասած այն լուծումը, որը առաջարկվել է եւ ընդունվել է մեկամյա ժամկետը փոխարինել երամսյա ժամկետով կրկին լուծում չէ, որովհետև պատկերացրեք, թե ինչ կլինի այն ընտանիքների հետ, երբ նրանք կորցնում են իրենց կերակրողին, թեկուզ ժամանակավորապես, եւ 3 ամիսը ինչքան բարդություններ կարող է ստեղծել այդ ընտանիքների համար, թե հարկերը, թե վարկերը մուծելու, թե ընտանիքը պահելու, եւ ես օրինակ չգիտեմ, ինձ համար համոզիչ չէր ինչու են հանձնաժողովում սրան դեմ քվեարկել, բայց ես կարծում եմ սա քննարկման արժանի նախագիծ է, որտեղ երկու շատ ֆունդամենտալ խնդիր է լուծվում։ Առաջինը զինծառայողի անմեղության կանխավարկածը եւ երկրորդը այդ ընտանիքների սոցիալական երաշխիքը, ինչը շատ կարեւոր է, այնպես որ առաջարկում եմ կողմ քվեարկել եւ քննարկենք այս նախագիծը։ Շնորհակալություն։ Վարման կարգի վերաբերյալ Գևորգ Գորգիսյան։ Շնորհակալություն։ Պարոն Մկրտչյանը զեկուցելիս ենթադրում եմ կառավարության որոշում ասելով նկատի ուներ դեկտեմբերի 10-ին ընդունված համար 2001L որոշումը, որը վերնագիր ուղղակի ընթերցեմ, Ադրբեջանի կողմից 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հետևանքով անհետ կորած զինծառայողների ընտանիքների անդամներին աջակցության մասին։ Հետևաբար բոլոր նրանք, ովքեր որևէ կերպ կհամարվեն անհայտ կորած կամ կհայտնվեն գերության մեջ ամսի 9-ից նոյեմբերի 9-ից հետո, երբ ստորագրվել է համաձայնագիրը եւ փաստացի համարում ենք սույն ագրեսիան ավարտված, որևէ նման աջակցությունից չեն կարողանա օգտվել։ Ու նաեւ հետագայում էլ, եթե հանկարծ մենք ունենանք նման դեպքեր, այլևս սույն որոշումը չի գործելու։ Հետևաբար գործող կարգավորումներ այո կան, մենք չենք ասում չկան, բայց դրանք թերի են եւ որոշ դեպքերում կառավարության որոշումները կամ Պաշտպանության նախարարի հրամանները հակասում են օրենսդրությանը եւ որոշ կետերով նաեւ սահմանադրությանը։ Ըստ այդմ կոչ եմ անում կողմ քվեարկել, որպեսզի մենք ունենանք հիմնարար լուծում այս հարցի։ Շնորհակալ։ Վարման կարգի վերաբերյալ Արեն Մկրտչյան։ Տիկին Սամսոնյան, պարոն Գորգիսյան, հանձնաժողովի նիստում քննարկման ժամանակ էլ մենք նշեցինք, որ այն կարգավորումները, որ բերվել են սույն նախագծով, կրկնում են արդեն իսկ գործող կարգավորումները, որոնցից քաղաքացիները պատշաճ կերպով այս ընթացքում օգտվում են, բայց միևնույն ժամանակ մենք կրկնում ենք մեր պատրաստակամությունը առ այն, որ եթե կբերվեն հավելյալ կարգավորումներ, այնպիսի կարգավորումներ, որոնք կլրացնեն արդեն իսկ եղած սոցիալական ապահովության երաշխիքները, մենք պատրաստակամ ենք քննարկելու, այստեղ ոչ մի խնդիր չենք տեսնում, բայց այս կարգավորումներն արդեն իսկ գործում են։ Շնորհակալություն։ Քվեարկենք ըստ այդմ քվեարկության է դրվում զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին եւ պետական նպաստների մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը 7-րդ գումարման 6-րդ նստաշրջանի օրակարգ ընդգրկելու մասին հարցը քվեարկություն։ Կողմ 39 դեմ 74 ձեռնպահ որոշումը չի ընդունվել։ Այժմ հարգելի գործընկերներ պետք է տեղի ունենա մտքերի փոխանակություն, մտքերի փոխանակության համար հերթագրում։ Տարոն Սիմոնյան։